Եթե ցանկանում եք մասնակցել պետության կարիքների համար կազմակերպվող գնման ընթացակարգերին, ապա հաշվի առեք, որ դուք ցածր գնային առաջարկ ներկայացնելու հետ մեկտեղ պետք է համապատասխանեք նաև հրավերով սահմանված չափանիշներին։ Հրավերով սահմանվում են մասնակցության իրավունքին և որակավորման չափանիշներին ներկայացվող պահանջները, և միայն վերջիններիս բավարարելու դեպքում է հաշվի առնվում ցածր գնային առաջարկը։ Այդ ներկայացնելիս անհրաժեշտ է իմանալ, որ գնահատող հանձնաժողովը ստուգում է ձեր կողմից ներկայացված տեղեկատվության հավաստիությունը պետական մարմինների միջոցով։ Անհամապատասխանություններ հայտնաբերվելու դեպքում ձեզ տրվում է դրանք շտկելու հնարավորություն։ Ոչ ճիշտ տեղեկություններ ներկայացնելու կամ շտկումներ չկատարելու պարագայում հայտը մերժվում է, և դուք երկու տարով կարող եք զրկվել գնման գործընթացներին մասնակցելու հնարավորությունից։ Եղեք տեղեկացված, դա մեզ համար կարևոր է։ Հայաստանի Հանրապետության Ֆինանսների նախարարություն։